վերաբերյալ ահազանգեր հնչում են եւ պատգամավորների, եւ փաստաբանների, եւ իրավապաշտպանների, այն մթնոլորտը, այն իրավիճակը, որը առկա է քրեակատարողական հիմնարկներում, մտահոգիչ է, մահեր, ինչպես նաեւ, հա, զոմնայողների եւ այլն, եւ այլն։ Դուք տիրապետում եք իրավիճակին։ Զոն նայողների հետ կապված իհարկե քրեակատարողական հիմնարկներում միշտ եղել է այս մշակույթը, սակայն վերջին տարիներին դա կփաստեն մարդիկ, ովքեր որ փորձագիտական աշխատանք են նաև իրականացնում, համապատասխան կամ վերահսկման աշխատանք են իրականացնում, օրինակ դատախազական համակարգը, ՄԻՊ-ը, դիտորդական խումբը, խնդրում եմ նայեք իրենց տրված հաշվետվությունները եւ կտեսնեք, որ մենք տարեց տարի քրեական մշակույթի հետ կապված շատ լուրջ հաջողություններ ունենք։ Այսինքն խոսել նրա մասին, որ քրեական ենթամշակույթը կա, Իսպառ վերացել է։ Ոչ, իհարկե իսպառ չի վերացել։ Ես ձեզ հակադարձ հարց տամ։ Մեր հասարակության մեջ իսպառ վերացել է քրեական ենթամշակույթը։ Պարզապես ինքը որևէ լծակ չունի, ես ինչքան որ գիտեմ, լրագրող է եւ չի կարող դրա դեմ բացի հրապարակումները պայքարել։ Իսկ դուք պաշտոնյա եք, ընդհանրապես։ Շատ լավ, մենք քրեակատարական հիմնարկներում ունենք բոլոր այն երևույթները հասարակության մեջ, բոլոր այն երևույթները, որոնք մենք ունենք իրականում հասարակության մեջ։ Այսինքն մեր հասարակության մեջ բոլոր շերտերով, բոլոր խնդիրները ավելի վառ եւ ավելի խտացված տարբերակով մենք ունենք քրեական պետություն եւ ինստիտուտներ, բանակում դեպք կազմում ասում են հասարակությունից է, բանկերում Չէ, իհարկե, ասում են հասարակությունն է մեղավոր։ Վերջի շրջանում քրեական ենթամշակույթի հետ կապված ինչ հրապարակում ա եղել, եկեք ավելի առարկայական խոսենք։ Քրեական ենթամշակույթի ազդեցության հետ կապված ինչ հրապարակում ա եղել, ինչ խնդիր ա բարձրացվել։ Եկեք ավելի ես ձեզ հարցնեմ, որպեսզի նաև Նուբարաշենում, որ ասեցին Նուբարաշենում այդ լրատվական միջոցների կողմից իրականում բնորոշված ծեծը, ծեծի հետ կապված, որը որ եղել է կոնֆլիկտային իրավիճակ եւ դրա հետ կապված ծառայական քննություն է նշանակվել, հանգամանքները կպարզվեն եւ դա աշխատակիցների միջև տեղի ունեցող կոնֆլիկտային իրավիճակ է եղել, որը ծեծ է եղել թե չէ, մենք հետագայում մեր ուսումնասիրությունների արդյունքում կպարզենք, բայց դա քանի ամիս է անցել։ Որ ծեծի մասին եք։ Այն որ ասեցին ինչ որ նաև որպես բողոքի ակցիա Նուբարաշենի ցմահների հետ կապվածն եք ասում։ Ցմահների հետ կապվածը իհարկե քրեական վարույթ նախաձեռնվել է եւ դա ինչպես որ մենք իրականում նշել ենք, մենք խոսք ունենք ոչ թե ծեծի, այլ համաչափ ուժի կիրառման հետ։ Եւ առաջին հարցի վերաբերյալ առողջական խնդիրներում, մասնավորապես ձեր դեպքում Միքայել Աջապահյանի առողջական վիճակի վերաբերյալ ահազանգ շատ ուղիղ հնչեց, որ անհապաղ վիրահատության կարիք կա, ձեզ դիմվել է Առողջական խնդիրների հետ կապված խնդրում եմ քրեակատարական բժշկության ՊՕԱԿ-ին հասցեագրեք ձեր հարցերը։ Դուք տեղեկություններ չունեք։ Ես տեղեկություններ չունեմ, նաև իրավասություն չունեմ, այսինքն ինքը նաև բժշկական գաղտնիք է պարունակում, եւ այս տեսակի տեղեկությունները մեզ չի հասցեագրվում։ Հնարավոր է, որ աշխատանքի ընթացքում որոշակի տեղեկություններ մեզ հասնում է, բայց ընդհանուր առմամբ մենք ունենք բժշկական գաղտնիքը պահպանելու խնդիր, եւ բժիշկները պարտավոր չեն մեզ որևէ տեսակի, այսպես ասած, տեղեկատվություն։ Ինչ պայմաններում են պահվում սրբազանները, Սամվել Կարապետյանը։ Ինչ նկատի ունեք, ինչ պայմաններում են պահվում։ Պահվում են միջին պայմաններում, ոնց որ մյուս, հուսամ չեք էլ լինի, պահվում են այնպիսի պայմաններում, ինչպիսի պայմաններում պահվում են մյուս ազատությունից զրկված անձինք։ Օրինակ Նուբարաշենում շատ վատ վիճակ է, ես մի անգամ եղել եմ։ Նուբարաշենի պայմանները համեմատության մեջ դիտարկելով ամենավատն են մեր քրեակատարական հիմնարկներում եւ դրա համար մենք այս տարի որոշակի ուսումնասիրություններ ենք իրականացնում Նուբարաշեն քրեակատարական հիմնարկի այլընտրանքներ փնտրելու համար։ Իհարկե մենք եւս հասկանում ենք այդ պայմանների վատ լինելը եւ դրա հետ կապված տեղային լուծումներ տալիս ենք, այնտեղ խցեր վերանորոգվել են, երկարատև տեսակցության սենյակներ են վերանորոգվել, սա որպես տեղային լուծումներ, բայց շենքային պայմանները այնպիսին չեն, որպեսզի մենք կարողանանք համակարգային լուծումներ տանք եւ հիմա քննարկվում է այլընտրանքային լուծումներ գտնելու։ Արդարադատության նախարարը ասաց, որ այդ առողջապահական ցանկ կա քրեակատարողական հիմնարկների դեպքում, թե ինչ առողջական խնդիրներով մարդիկ պետք է դուրս գան եւ այլն, այսինքն լուծումն է։ Կարող ենք ենթադրել, որ այն մահերը, որ եղել են մինչեւ հիմա, այդ ցանկի պատճառով է, որ այդտեղ չեն եղել, այսինքն իրենք ամեն դեպքում Ես իհարկե միանշանակ չեն ստացել միջամտություն կամ օգնություն դրա համար, բան։ Ես միանշանակ այդպիսի հետևություն չեմ կարող անել, որովհետև այս հարցի պատասխանն էլ գտնվում է քրեակատարողական բժշկության կենտրոնի և առողջապահության նախարարության իրավասության շրջանակներում։ Ես կարող եմ իմ դիտարկումներն անել։ Այո, լինում են դեպքեր, երբ որ ես անձի առողջական վիճակը տեսնելով, ես որպես այս դեպքում սովորական քաղաքացի, ով որ չունի բժշկության հետ կապված գիտելիքներ, մտածում եմ, որ այս անձը երևի թե ենթակա չի քրեակատարողական հիմնարկում պատիժը կրելու։ Այս մասով իհարկե մենք կոմունիկացվում ենք մեր առողջապահության նախարարության գործընկերների հետ և վերջիններս նախաձեռնում են նաև 825 հրաման որոշումն է, նախաձեռնում են այդ որոշման մեջ փոփոխություններ անելու հանգամանքը։ Դուք Սրբուհի Գալյանի ընկերուհին եք։ Տիկին Գալյանը այդ հարցին բազմիցս պատասխանել է։ Ես Սրբուհի Գալյանին ճանաչել եմ, այո, և Չէ, մենք էլ շատ մարդկանց ենք ճանաչում, բայց չունենք ընկերական հարաբերություններ, հարցը ուղիղ էր։ Հարցը քանի որ ենթատեքստ է պարունակում, նայեք, ենթատեքստ։ Ես նորից եմ կրկնում, ես նախարարին մինչև իմ պաշտոնավարումը ճանաչել եմ, բայց խնդրում եմ նաև մենք նույն կուրսում ենք սովորել կրիմինոլոգիայի մագիստրոսական ծրագրում։ Եվ ինչ էի ուզում ստեղ շեշտադրել, այս հարցը շատ-շատ խոսվում է սրա մասին, սակայն խնդրում եմ նայեք նաև իմ կենսագրությունը և տեսեք, ես մինչև քրեակատարողական ծառայության ղեկավար լինելը, որտեղ եմ եղել, ինչ կրթություն եմ ստացել, ինչ պաշտոններ եմ զբաղեցրել։ Ես հոգեբան եմ մասնագիտությամբ, հոգեբան կրիմինոլոգ, հետո մագիստրոսական ծրագիրը ավարտել եմ կրիմինոլոգիա, որը որ հենց հանցավորության պատճառների վերաբերյալ գիտություն է։ Ունենալ ՔԿԾ-ի հոգեբան ղեկավար և 8 ինքնասպանության տեր։ Այո, դրանից առաջ ես, եթե այդպես դիտարկենք, ես 2020 թվականից սոցիալ-հոգեբանական իրավական աշխատանքների ղեկավարն եմ եղել, և մենք ունեցել ենք ավելի քիչ թվով ինքնասպանություններ, ունեցել ենք 3, 2 և 2024 թվականին ունեցել ենք 0 ինքնասպանության դեպք։ Ինքնասպանության դեպքերը աճը միանշանակ մեզ ևս շատ անհանգստացնում է։ Մենք անհատական վերլուծություն ենք անում ամեն դեպքով և փորձում ենք հասկանալ, թե որտեղ են այն մեր սխալները, որը որ թույլ է տալիս այս իրավիճակին։ Պատճառները որոնք են եղել, այդ ինչ Պատճառները շատ տարբեր են եղել, ունենք հոգեկան առողջության հետ կապված խնդիրներ ունեցող անձինք, ունեցել ենք անձինք, ովքեր նաև իրենց կատարած հանցանքով պայմանավորված չեն կարողացել համակերպվել այդ խնդրի հետ, իրենց կատարված արարքի այնպիսին ա եղել արարքը։ Ունեցել ենք անձ, որոնք որ հոգեկան առողջության խնդիր չի փաստվել անձի մոտ, բայց մեր վերլուծությունները ցույց են տալիս, որ ամեն դեպքում անձի մոտ եղել են որոշակի հոգեկան առողջության հետ կապված դրսևորումներ, որոնք որ հետագայում անձը չի բարձրաձայնել դրա մասին, քրեակատարական հիմնարկը և, այսպես ասած, համապատասխան ծառայությունները դրա մասին չեն իմացել և անձը վերջնական արդյունքում կատարել է ինքնը։ Նոր հարց-պատասխանի ընթացքում դուք հետաքրքրվեցիք Նուբարաշենի գործից, այսինքն այն ցմաններից բացի մեկ այլ դեպք։ Ոչ, մի քանի օր առաջ, ուրբաթ օրը կարծեմ, հրապարակում եղավ Նուբարաշենում աշխատակիցների միջև ծեծկռտուքի մասին։ Ես էլ եմ այդ տեղեկությունը ստացել, ասում են, որ Նուբարաշենի բանտի Ինձ թվաց դրա մասին ենք խոսում։ Բաժնի պետ Կարեն Գրիգորյանը իր կաբինետում իր օպերներ Արամ Հարոյանին կամ լավ, ես անունը Ես կարդացել եմ նյութը, եթե մեկնաբանությունն է ձեզ հետաքրքիր, միանգամից մեկնաբանեմ։ Դրան էի պատասխանում, որ Ծեծել են մեկ այլ աշխատակցի, ծեծելը դեռևս պետք է ուսումնասիրություն արվի, ծառայողական, այո, ծառայողական քննություն է նշանակվել հենց ուրբաթ օրը, իհարկե մենք դրա մասին գիտեինք մինչև հրապարակումը, այդ մասին մեզ զեկուցվել էր, ծառայողական քննությունը նշանակվել է և քննության արդյունքներով կպարզվի, թե իրականում ինչի հետ մենք գործ ունենք։ Եվ քրեակատարողական հիմնարկները ինչ ծանրաբեռնվածություն ունեն այս պահին, որտեղ մենք խոսում ենք համաներման մասին, և եթե շատ ծանրաբեռնված են, օրինակ, կհիշում բոլոր ընդդիմախոսների, Փաշինյանի, որպեսզի, ինչպես ինքն է խորհրդարանի ամբիոնից ասում, լցնել աղբի պատվարները կամ Ձեր հարցի երկրորդ մասին միանշանակ չեմ անդրադառնա, առաջի մասին ասեմ, որ քրեակատարողական հիմնարկների ընդհանուր թիվը այս պահին մոտ 2845 է, եթե չեմ սխալվում, և մենք ունենք լրակազմով մինչև 4000 անձին քրեակատարողական հիմնարկներում պահելու հնարավորություն։ Ես ասում եմ թվերի մասին, որոնք որ համապատասխան նախարարի հրամանով արձանագրված են։ Դեռ 4000 հոգու տեղ կա, թե Ոչ, ընդհանուր լրակազմը մոտավորապես 4000 հոգու համար է։ 2845։ Փաշինյան առաջարկ է ներկայացրել, որպեսզի պատարագներից առաջ հնչի օրհներգը, դուք ինչ կարծիք ունեք այս առումով, և նաև եռագույն դրոշը տեղադրել։ Նայեք, ցանկացած հարց, որը վերաբերելի չի իմ մասնագիտական գործունեությանը, ես ի սկզբանե ասեմ, որ չեմ պատասխանելու, նաև խնդրում եմ նկատի ունենաք, որ ես վարչական պաշտոն զբաղեցնող անձ եմ, ում իրավունքները, պարտականությունները նախատեսվում են քրեակատարական ծառայության մասին օրենքով, և քրեակատարական ծառայության մասին օրենքը մեզ արգելում է ունենալ որոշակի և մեր ելույթներում խոսել որոշակի քաղաքական և դա իմ ընտրությունն է, պատասխանել ձեր հարցին թե ոչ, որը վերաբերելի չի իմ մասնագիտական գործունեությանը։ Շնորհակալություն։ Աթիկի քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալի տղայի հետ կապված այդ միջադեպը, որ տեղի ունեցավ, դուք դրանից ինչ հետևություններ արեցիք, արդյոք պետի տեղակալի գոնե ժամանակավոր լիազորությունները կասեցնելու անհրաժեշտություն չկա։ Նայեք, մենք ցանկացած գործողություն, որ իրականացնում ենք, պետք է այդ գործողությունը բխի օրենքից։ Օրենքում, համապատասխան օրենքներում մենք չունենք այդպիսի հիմք, որպեսզի անձին աշխատանքից ազատենք կամ լիազորությունները կասեցնենք իր տղայի կատարած կամ իր ազգականի կատարած այս կամ այն հանցանքով պայմանավորված։ Սրա հետ կապված ես ունեմ իմ դիրքորոշումը, որը որ ցանկանում եմ հնչեցնել միանշանակ։ Մենք, ինչ որ արդեն նշեցի, քրեակատարական հիմնարկներում ունենք 2845 ազատությունից զրկված անձ։ Եթե մենք այս տեսանկյունից ենք փորձում նայել երևույթներին, մենք ուրեմն պետք է բոլոր այդ անձանց ծնողներին գտնենք, դարձնենք թիրախ և պահանջ ներկայացնենք, մի րոպե, և պահանջ ներկայացնենք այդ անձանց այս կամ այն աշխատանքից ազատելու, որը կարծում եմ, որ Բայց եթե պաշտոնյանի որդին է դա անում, անպատժելիության Չէ, չէ, անպատժելիության, եկեք, ոչ, որովհետև նայեք, հիմա ես նաև իմ փորձով ձեր հետ կիսվեմ, անչափահասների, քրեակատարական հիմնարկում անչափահասները վերջի տարիներին, լսում եք, վերջ տարիներին անչափահասները նվազագույն թիվ են մեր մոտ ունեցել քրեակատարական հիմնարկներում։ Անցյալ տարի մենք անգամ ունեցել ենք դեպք, որ անչափահաս ազատությունից զրկված անձ չենք ունեցել։ Այս պահին մենք ունենք 6 անչափահաս ազատությունից զրկված։ Այս անչափահասները սովորաբար հայտնվում են քրեակատարական հիմնարկներում ամենածանր հանցանքների դեպքում, այսինքն մնացած դեպքերում պետությունը որդեգրել է այնպիսի քաղաքականություն, որ այս անձինք չհայտնվեն քրեակատարական հիմնարկներում և, այսպես ասած, կրկնակի հանցածին, այսպես ասած, իրավիճակում չհայտնվեն, որը որ շատ լավ է և որը որ տվել է իր արդյունքները։ Նայեք, չէ, չէ, թողեք վերջացնեմ։ Եվ մենք ունենք 4 անչափահաս, կարծեմ 5, չէ, 5 անչափահաս, ովքեր որ իրականացրել էին այդ ծեծը, և իրենք 4-ը իրենցից կալանավորվել էր։ Այսինքն, իմ տեղեկություններով, 3-ը 20 օր, մեկը 1 ամսով։ Հիմա ինչա ասածս, մենք այս վերջի տարիներին, վերջի 6-7 տարիներին չենք ունենա այնպիսի դեպք, որ անչափահասը կալանավորվում է ծեծի հոդվածով։ Այսինքն սա նաև աննախադեպ էր այս տեսանկյունից, որ անչափահասը այս տեսակ, այո, խմբակային ծեծի մասին է և նաև ստեղ ազդեցություն է ունեցել, այո, ես չեմ արդարացնում, ընդհակառակը, դա իմ համար շատ մտահոգիչ է, մտահոգիչ է ընդհանուր հասարակական տեսանկյունից, որ մենք այդպիսի երևույթներ Մեկը, որը պետք է կարգ ու կանոն բանտերում հաստատի, այնպես անի, որ բանտում հայտնվածը ուղղվի բանտից դուրս գալուց հետո ճիշտ ճանապարհով գնա, նրա Ես ցանկացած բան, եթե մենք խոսում ենք, ես ուզում եմ, որ մենք խոսենք հողի վրա երկու ոտքով կանգնած վիճակում։ Մենք, այո, հիմա նայեք, մենք այնպես չի, որ մեր համար նորություն է, որ մեր հասարակության մեջ, հատկապես այս տարիքի երեխաների շրջանում լինում են ծեծի դեպքեր։ Սա մեր համար նորություն չի։ Եվ սա նաև մեր հասարակության, չէ, չէ, թողեք վերջացնեմ։ Թողեք վերջացնեմ։ Չէ, չէ, ես հիմա տանում եմ նրան, թե մեր հասարակությունը ընդհանուր առմամբ, հատկապես տղաների շրջանում, բռնության քարոզող հասարակություն է։ Այսինքն տղան մեծանում է, տղային ասում են, երբ որ մեկը քեզ բան է ասում, քարը վերցրա տուր գլխին, ու երեխաներին սովորեցնում են ավելի շատ բռնություն, քան առողջ հարաբերություններ և առողջ կոմունիկացիա։ Եվ մենք ունենք այս մասով շատ-շատ դեպքեր հաստատ կունենանք, երբ որ այդ չի տեսանկարահանվել, համապատասխան համացանց չի գցվել, եւ այդ դեպքերը անհետ, այսպես ասած, այստեղ հայրիկը քրեակատարողական ծառայության հիմա իմ ասածը այն է, որ պետք չի ես ընդհանրացնում եմ, որովհետեւ նախ ես նշեցի, որ մենք ցանկացած մեր գործողություն պետք է անենք օրենքից ելնելով, եւ մեր օրենքը չի նախատեսում անձին աշխատանքից ազատում իր ազգականի կողմից կատարված հանցանքի, ոչ էլ լիազորությունների սահմանափակում է ենթադրում օրենքը։ Նախ այս սրա մասին խոսենք։ Եվ նաև ես նաև ուզում եմ, որ երեխաներին էլ չթիրախավորենք քրեական ենթամշակույթ տերմինը իրենց վրա կպցնելով, որովհետև այս երևույթը, որը որ մենք ունենք մեր հասարակության մեջ, ծեծով հարցերը լուծելու երևույթը մենք մեր հասարակության մեջ ունենք, եւ եթե դրա անունը դնենք քրեական ենթամշակույթ, մենք կստացվի մեր հասարակության մեծ մասը կրում է քրեական ենթամշակույթ։ Աբսուրդ է, գիտեք, որ մեկի հայրը քրեակատարողականի աշխատակից է, մեկինը դպրոցի տնօրենն է, մյուսինը մանկապարտեզի դաստիարակ է կամ դաստիարակչուհի, մեկինը համայնքի վարչական ղեկավար է, այսինքն մարդիկ, որոնք ինչ-որ ինստիտուտներ են կառավարում։ Մեր համար այստեղ ամենակարևորն էր հասկանալ, թե լծակների մասին խոսեցիք, այդ անձը ունեցել է որոշակի վարքային դրսևորումներ տարբեր կերպ ազդելու նախաքննության կալանքի տակ եղել, մեկ ամսովն է եղել, թե 20 օրով։ 20 օրով։ 3-ից։ Չէ, չէ, անչափահասները Աբովյան քրեակատարողական հիմնարկում են լինում, բոլորը։ Անչափահասները եւ կանայք Աբովյան քրեակատարողական հիմնարկում են իրենց պատիժը։ Խոսել եք նրա հոր հետ, որը որ Արտիկի, ինչ մեկնաբանություն է տրվել հայրենից, ինչպես է որդու այսպես պահվածքը մեկնաբանել։ Ես խոսել եմ հոր հետ, բայց քանի որ դա շատ կոնֆիդենցիալ խոսակցություն է, չեմ ուզում դրա մասին բարձրաձայնել, նաև անձի այդ անձնական տվյալների գաղտնիությունը հաշվի առնելով նաև քրեակատարողական հիմնարկներում առկա մտահոգիչ դեպքերը, որոնց մեզ որպես լրագրողներ ահազանգում են, ես նաև լրատվական դաշտի անունից խնդրում եմ կազմակերպել այցելություն, որպեսզի մենք նաև որոշակի առմամբ տեղում ծանոթանանք և գիտեմ, որ հաշվի առնելով, որ շատ ազատությունից զրկված անձինք ցանկություն չունենան հարցազրույց տալու, լինում են նման դեպքեր, այնուամենայնիվ պայմանները տեսանկարահանելը և իրավիճակները ծանոթանալու համար, որպեսզի հղում չարվի, հա, որ նրանք ցանկություն չունեն հարցազրույց տալու։ Մենք առաջիկայում, եթե չեմ սխալվում, դեկտեմբերի 16-ին, բայց այդ մասին մենք հայտարարությամբ հանդես կգանք, Աբովյան քրեակատարողական հիմնարկում, ինչպես որ նախարարը խոստացել էր, շրջայց ենք իրականացնելու, ես էլ կլինեմ այդ շրջայցին և դրանից հետո նաև նախատեսում ենք փակ քննարկում լրագրողների հետ, տարբեր հարցերի հետ կապված։ Մեգոսարանն էլ է, չէ՞, ձեր վերահսկողության։ Այո։ Այնտեղ հնարավոր է շրջայց կազմակերպել։ Այս պահին այդ հարցը կարող ենք մենք քննարկել և ձեզ դրա պատասխանը տալ։ Հնարավորություն դեկտեմբերի 16-ին, այո, Աբովյան քրեակատարողական հիմնարկում շրջայցի և հետագայում նաև փակ քննարկման հրավեր կլինի։ Եվ դուք համաներման, որտեղ նաև ընդդիմության կողմից անդադ հնչում է, օրինակ, համաներում հայտարարելու, որպեսզի ծանրաբեռնվածություն իհարկե դեռ տեղ է տալ, բայց ամեն դեպքում 2000 անց կարծես։ Դուք համաներման հետ կապված ինչ-որ առաջարկներ ներկայացրեք, եթե սա քաղաքական որոշման արդյունք պետք է լինի, բայց դուք ինչպես եք կարծում, արժե հիմա քաղաքական Նայեք, համաներումը ունի իր դրական և բացասական կողմերը։ Դրական կողմերից քրեակատարողական հիմնարկի ծանրաբեռնվածությունը թոթափելն է և անձանց երկրորդ շանս տալը, բայց իր բացասական կողմերը մենք նաև հետագայում հանցագործությունների աճով ենք տեսնում։ Եվ այս պարագայում պետությունը որդեգրել է անհատական մոտեցման քաղաքականությունը, և մենք հիմա աշխատում ենք պատժից պայմանական վաղաժամկետ ինստիտուտի զարգացման ուղղությամբ, և որը որ մեզ հնարավորություն կտա հետագայում, ըստ մեր հաշվարկների, հնարավորինս շատ անձինք, որպեսզի պայմանական վաղաժամկետ ազատվեն իրենց ոչ թե այս կամ այն համաներման, այսպես ասած, ընդհանրական բանի մեջ ընկնելով, այլ անհատական մոտեցման և իրենց վարքով պայմանավորված այդ կլինի։ Պայմանական վաղաժամկետ ազատվել է 151 անձ, այս ես ասում եմ նոյեմբերի 24-ի տվյալներով, վերջի մի քանի օրվա տվյալը այս պահին չունեմ, անցյալ տարի ամբողջ տարվա ընթացքում 130 էր, եթե չեմ սխալվում, գնալով 24-ի մասին է խոսքը, գնալով տենդենսները ավելանում են և ես կարծում եմ, որ համապատասխան մեր գործընկերների հետ ճիշտ կոմունիկացիաների արդյունքում մենք հետագայում նաև այս մասով բարելավումներ կունենանք և նաև մենք քրեակատարողական քրեակատարողական ծառայությունը, քրեակատարողական ծառայության կենտրոնական մարմնում առկա է տեղաբաշխման հանձնաժողով, որը որ իրականացնում է անձանց անվտանգային գոտիների փոփոխություն, այսինքն բարձր անվտանգային գոտից անձը իր վարքագծով պայմանավորված կարող է հայտնվել առավել ցածր անվտանգային գոտում, եւ այս մասով էլ մենք, թողեք վերջացնեմ, այս մասով էլ մենք ունենք բարելավումներ եւ այս տարի, այս պահին թվերը չեմ հիշի, բայց մենք իհարկե մեր ծառայության էջում համապատասխան ամփոփումներից հետո դրանք կգցենք, կարող եք ծանոթանալ։ Մենք այս մասով էլ ունենք շատ անձինք, ովքեր որ առավել ցածր անվտանգային գոտի են գնացել։ 24-ի վրա, ասենք 130 հոգի մոտավորապես։ Կա վիճակագրություն այդքան մարդուց ով է նորից վերադարձել, այսինքն ոչ պատշաճ։ Այս պահին ես իմ մոտ այդպիսի վիճակագրություն չունեմ։ Մենք իհարկե մեր պրոբացիայի գործընկերների հետ կոմունիկացվում ենք այս մասով եւ նաեւ ինչ որ դեպքերում ինֆորմացիան փոխանակում ենք, բայց ես այդպիսի տեղեկություններ չունեմ եւ չեմ կարող ձեզ հայտնել։ Տիկին Թադևոսյան, եւ բանտային պայմանների մասին, օրինակ, ինչու մինչեւ հիմա ունենք իրավիճակներ, որ բանտարկությունն ու սանհանգույցը նույն տեղում են, եւ վերջերս ահազանգում էր փաստաբանը, որ իր պաշտպանյալ այնպիսի խցում է, որտեղ սանհանգույցը ընդամենը վարագույրով է բաժանվում։ Քրեակատարողական հիմնարկներում առկա նաև պահման պայմանների խնդիրները եւս նորություն չեն, եւ եթե դուք հետևում եք քրեակատարողական ծառայության էջին կամ արդարադատության նախարարության էջին, կտեսնեք այս տարվա մեր կատարված աշխատանքները վերանորոգման տեսքով, որի մենք, այսպես ասած, կարիքների գնահատում ենք իրականացնում։ Այդ կարիքների գնահատման հիման վրա, հաշվի առնելով մեր թե ժամանակի ռեսուրսը, թե անձանց, թե ֆինանսական ռեսուրսները, ինչ որ X քրեակատարողական հիմնարկներում անում ենք տարբեր վերանորոգումներ, տարբեր կերպ բարելավելով մարդկանց կյանքը։ Այս տարի եւս մենք արդեն կարիքների գնահատում արել ենք եւ գիտենք, թե հաջորդ տարվա համար մենք որտեղ ենք վերանորոգումներ անելու, որտեղ ենք որոշակի ինչ որ իրավիճակ փոխելու պահման պայմանների տեսանկյունից, եւ կարծում եմ, որ շատ մեծ ցանկության դեպքում դուք նաեւ կարձանագրեք այդ հաջողությունները մեր, այսպես ասած, փոքրիկ, եւ հետագայում նույնպես կփաստարկեք այն փոփոխությունները, որը որ կտեսնեք։ Շնորհակալ։